Ucrainaia mai starin ievas scvets mrail lurerov. Shat zhamanak chi mnatsel yerk klrana Kievi dem Kremli agresiv paterazmi yerkror tarelits yev antsnokh orerin rusakan ujeri intensiv grohneri nerko ein haytnvel Ukrainaia mayrakhagakn umetsutyamb yerkrord khagakh Kharkova. Ukrainakan kogma hakadartsets harvasner hastsenelov Rusastani sahmanayin Belgorodi nahangin. Սակայն ոչ պակաս կարևոր զարգացումներ են օվկիանոսից անդին, Վաշինգտոնում, ուժ հանրապետականները տակավին դեմ են նախագահ Ջո Բայդենի վարչակազմի առաջարկին շուրջ 64 միլիարդ դոլարի ռազմական և այլ կարգի աջակցություն ցուցաբերել Ուկրաինային։ Հանրապետականները պնդում են, իրենց մոտ չեն փարատվել մտահոգությունները, թե արդյոք Վաշինգտոնը կարող է իրեն թույլ տալ նման կարգի աջակցություն ցուցաբերել։ Սպիտակ տնից հակադարձում են, այլևս չի կարելի հապաղել։ Թեև նախորդ օրերին մամուլի որոշ հրապարակումներից տեղեկացա, թե պարոն Պուտինը պատրաստ է բանակցել, սակայն նա իրեն չի պահում այնպիսի մարդու նման, ով պատրաստ է բանակցել, ասում է ԱՄՆ-ազգային անվտանգության խորհրդի խոսնակ Ջոն Քիրբին։ Ռազմական փորձագետները փակուղային են գնահատում իրավիճակը մարտադաշտում, նշելով, որ ռեսուրսներով Ռուսաստանին զիջող Ուկրաինան մեծ վճռականություն է ցուցաբերում Կրեմլի դեմ պայքարում։ Առանց ԱՄՆ-օգնության Ուկրաինայի ռազմական հնարավորությունները կնվազեն, և նրանք չեն կարողանա դիմակայել ռուսական հարձակումներին։ Հավանաբար այժմ էլ նրանք ուկրաինացիները չունեն բավականաչափ զինամթերք և պաշարներ հակահարձակման համար։ Մի երկու ամսից նույնիսկ հակագրոհներ իրականացնել նրանց համար դժվար կլինի։ Կարծում եմ, մինչև գարնան վերջ նրանց համար դժվար կլինի հետ պահել ռուսներին։ Ուստի ամերիկյան ռազմական օգնության հատկացումը վճռորոշ է հակամարտության հետագա ընթացքի համար։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը վերջերս հրապարակավ խոստացավ շարունակել պատերազմը։ Շարունակելու ենք այդ անել, թերևս նկատել եք, որ հենց հաջորդ օրը նման հարվածներ հասցվեցին և այսօր են հասցնում ու վաղնել կհասցնենք, ասում է Ռուսաստանի նախագահը։ Ուկրաինական պատերազմը շարունակում է մնալ աշխարհի ուշադրության կենտրոնում, օրինակ կաթոլիկ եկեղեցու հովվապետը առիթը բաց չի թողնում համաշխարհային առաջնորդների ուշադրությունը հրավիրել Եվրոպայի արևելքում ծավալվող ռազմական գործողությունների և մարդկանց տառապանքների վրա։ Պատերազմը հիմարություն է, պատերազմը միշտ պարտություն է, եկեք աղոթենք, նշում է Հռոմի Ֆրանցիսկոս Պապը։ Ցավոք, աղոթքները դժվար թե իրավիճակ փոխեն, իսկ այնինչ Ուկրաինան է պահանջում, զենքն է։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն,